Ճանաչողական այցով առաջին անգամ Գյումրիում է Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ֆուկուշիմա Մասանորին։ Վերջինիս Շիրակի մարզպետարանում նախ հյուրընկալել են Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանն ու մարզպետի տեղակալները, աշխատակազմի քարտուղարը։ Ապա կենտրոնացված համագործակցություն տնտեսական կապերի խորացում, ինչպես նաև հայ և ճապոնացի կանանց հարաբերությունների սերտացում։ Ողջունելով դեսպանին, Շիրակի մարզպետը հատկապես կարևորել է փոխգործակցության այս ուղղությունները։ Պետք է նշեմ, որ հայ-ճապոնական հարաբերությունների սերտացումը վերջին 3 տարիներին եղել է նաև իմ գործունեության առանցքում, որովհետև նախորդող ժամանակահատվածում, երբ ազգային ժողովի պատգամավոր էի, եղել եմ հայ-ճապոնական բարեկամական խմբի անդամ, եւ հարգելի պարոն դեսպան, այնպես ստացվեց, որ նոր գումարման ազգային ժողովում ես հայ-ճապոնական բարեկամական խմբի ղեկավարն էի, բայց նշանակումից ընդամենը մի ամիս անց տեղափոխվեցի արդեն մարզպետի պաշտոնում։ Ֆուկուշիմա Մասանորին իր հերթին շնորհակալություն է հայտնել մարզպետին անմիջական ու ջերմ ընդունելության համար եւ նշել, որ ուրախությամբ է այցելել Շիրակ։ Today I'm very happy. Առաջին անգամն եմ Գյումրիում, շատ ուրախ եմ ձեզ հետ հանդիպման համար եւ ինքս էլ կարևորում եմ ապա կենտրոնացված համագործակցությունը։ Ուրախալի է տեսնել ձեր պատրաստակամությունը եւս։ Կարծում եմ մինչ այժմ իրականացված ծրագրերին համատեղ ճանկերով նոր զարկ կտանք ու նոր գործնական ձեռնարկներ կլինեն։ Այնուհետև անդրադարձ Շիրակի մարզի մի քանի գյուղական բնակավայրերում ճապոնական կառավարության ֆինանսավորմամբ մինչ այժմ իրականացված ծրագրերին, դրանք եղել են արդյունավետ ու նպատակային, ասել է Նազելի Բաղդասարյանը։ Արապի համայնքի ծրագիրը, որի ղեկավարն էր պարոն Այվազյանը նախկին ժամանակահատվածում, Ազատանի ծրագիրն իրականացված կրկին գյուղատնտեսական ոլորտի, եւ չեմ կարող չնշել Ամասիայի բրդի գործարանի հետ կապված ներդրումը, որը ամբողջական առևտրական շղթայի ձևավորման մեջ Ճապոնիան շատ մեծ դերակատարություն ուներ, եւ ես կարծում եմ, որ մենք շատ կետեր ունենք փոխգործակցության, սերտացման, որը պետք է զարգացնել։ Համայնքի ղեկավար աշխատած տարիներին ես ջերմ հարաբերություններ եմ ստացել Ճապոնիայի դեսպանատան հետ, եւ այդ աշխատանքի արդյունքում մեր համայնքի խնդրանքով դեսպանատան օգնությամբ եւ Ճապոնիայի կառավարության օժանդակությամբ մեր համայնքում իրականացրել ենք ջրհեռացման ցանցի կառուցում 97 միլիոն ԱՄՆ դոլար աջակցությամբ։ Համայնքը ունի սողանկային լուրջ կոդի, եւ այդ ցանցի կառուցումը մեզ հնարավորություն է տվել սողանկային կոդուց հեռացնել բավականին լուրջ քանակությամբ ջուր օրական, որը հնարավորություն է տվել մեղմելու սողանկային երևույթները համայնքում։ Մարզպետի տեղակալ Կարեն Մանուկյանն էլ դեսպանին տեղեկացրել է, որ արդեն իսկ կան հաստատված հարաբերություններ, եւ որպես Հայաստանի Կյոկուսինկայ կարատեի ֆեդերացիայի նախագահ, մարզպետի տեղակալը տասնամյակներ շարունակ բարեկամական հարաբերություններ ունի ճապոնացի մարզիկների հետ։ Մրցումների աշխարհի առաջնության ենք մասնակցում, եւ պատանիների եւ մեդիահասակների միշտ մասնակից ենք տանում։ Կողմերն անդրադարձել են նաև մշակույթի, երիտասարդության և սպորտի բնագավառներում համագործակցության խորացմանը։ Այնուհետև Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանը հանդիպել է Գյումրու համայնքի ղեկավար Վարդգես Սամսոնյանի հետ։ Նախ խոսվել է երկկողմ հարաբերությունների զարգացման, Ճապոնիայի կառավարության ֆինանսավորմամբ Հայաստանում կատարված աշխատանքների մասին։ Քննարկվել են նաև առաջիկայում նախատեսվող համատեղ կատարվելիք ծրագրերին վերաբերող հարցեր։ Ուսումնասիրել ենք մեր հայ-ճապոնական ընկերության մասին, որ երկար տարիներ ինչ հարաբերությունների մեջ եք, որը մենք էլ առավելն ենք անելու, իրար հետ համագործակցենք հանուն մեր ազգերի, հանուն մեր զարգացման համար։ Ճապոնիայի դեսպանը եւս մեկ անգամ կարևորել է հայ-ճապոնական հարաբերությունների ամրապնդումը եւ նշել, որ Գյումրի կատարած այցն առաջինն էր, բայց ոչ վերջինը։ Ալլա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիա հասարակական կազմակերպությունն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աջակցությամբ եւ համաշխարհային բանկի համակարգման ներքո Ճապոնիայի կառավարության ֆինանսավորմամբ 2020 թվականից մեկնարկել է Հայաստանում սոցիալական ներառման եւ ինքնաբավ կենսապահովման միջոցառումների խթանում դրամաշնորային ծրագիրը։ Նպատակն է նպաստառու ընտանիքներին տալ հնարավորություն սկսելու սեփական բիզնեսը։ Ծրագրի շահառուներ կարող են լինել մեկ կամ երկու երեխա ունեցող անապահության գնահատման համակարգում հաշվառված ընտանիքները, նաև 3 եւ ավելի երեխաներ, սակայն 1-2 երեխա ունեցող ընտանիքում գոնե 1 երեխան պետք է լինի մինչեւ 5 տարեկան
միասնական ծառայություն դիմել կարող էին 2201 միավորից բարձր ընտանիքները։ Ծրագրով ընտրված 300 ընտանիքի կտրամադրվի 4000 ամերիկյան դոլարին համարժեք դրամաշնոր իրագործելու սեփական բիզնես գաղափարը։ Միասնական սոցիալական ծառայության միայն Գյումրու տարածքային կենտրոն դիմել է 600-ից ավելի ընտանիք։ Սոցաշխատողները մոտիվացիոն հարցազրույցներ են վարում շահառուների հետ, այսինքն ծայրահեղ աղքատության մեջ հայտնված տնային տնտեսությունների հետ։ Կարող է լինել ընտանիքի 1 կամ 2 անդամ։ Թեստավորման արդյունքում իրենց արդեն պարզ կդառնա, որոնք են լինելու իրական շահառուներ, որոնց հետ կշարունակեն ծրագիրը։ Դիմում են, բայց պատկերացում չունեն։ Դրա համար հարցատեստիկում հենց կա նաև ռիսկայնության գնահատման։ Այսինքն ինչպես է սոց աշխատողը գնահատում տվյալ ընտանիքի ռիսկայնությունը, բարձր է, միջին է, ցածր է, և ինչպիսի մոտեցում է ցույց տալիս քաղաքացին, այսինքն քաղաքացին ունի այդ մոտիվացիան, ինքը կարող է շարունակել։ Ծրագիրն իրականացվելու է 4 հիմնական փուլերով, ներառված շահառուների գնահատումից և ուղղորդումից հետո իրականացվելու են բիզնես դասընթացներ առնվազն 600 մասնակցի համար։ Երրորդ փուլն արդեն դրամաշնորի տրամադրման փուլն է, ինչպես նաև բիզնես մասնագիտական խորհրդատվություն բիզնես կառավարման համար։ Չորրորդն արդեն բիզնես կապերի ամրապնդման փուլն է։ Բոլոր այն ծրագրերը, որոնք կարժանանան ասոցիացիայի կողմից հետաքրքրության, իրենք ենթադրում են, որ արդեն մասնակիցները կանցնեն ավելի լուրջ փորձառության փուլ։ Սահմանափակումներ պարտադիր կան, այն ինչ որ վերաբերում է բնապահպանական հարցերին, խանգարում է շինարարության հետ կապված հարցերին, որը ենթադրում է տարբեր բնույթի արդեն մոտեցումներ, թունաքիմիկատներ, զենք, ալկոհոլ է, ասենք նման առևտրի ոլորտի հետ կապված նման արդեն գործողությունները, բնականաբար միանգամից մերժվում է։ Միասնական սոցիալական ծառայության առջև դրված է փաստաթղթերի ընդունման և ընտանիքների հետ զրույցներ վարելու փուլը, որը գրեթե ավարտված է։ Այս ընթացքում սոցիալական աշխատողները պարզել են, թե ընտանիքներից որոնք կարող են հետագայում բիզնես ունենալ ու կառավարել ֆինանսները։ Մնացած փուլերը կազմակերպվում են Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի հասարակական կազմակերպության կողմից։ Ունենք նաև շատ հետաքրքրված ընտանիքներ, ոգևորված, այո, որոնք մտադիր են ստեղծելու իրենց բիզնես, ուղղակի իրենց գումարն է պակասում։ Ամուսիններով գալիս են, մոդենում են, զրուցում են, խոսում են, այսինքն զգում ես, որ արդեն իրենց մեջ այդ պատրաստի գիտելիքը կա։ Ունենք դեպքեր, երբ սկզբնական շրջանում ոգևորվածությունը բավականին բարձր մակարդակի է, հետո անցնում է մի շաբաթ, երևի ինչ-ինչ մտածելու, ասենք, կամ վախեր արտահայտելով, զանգում են, հրաժարվում են։ Պատասխանատուները նշում են, որ չնայած դրամաշնոր կստանա 300 ընտանիք, սակայն 1800-ը հնարավորություն կստանա հաղթահարելու եկամտի աղբյուր ունենալուն խոչընդոտող խնդիրները։ Արդեն ներկայացված գաղափարները Գյումրուց բազմազան են, մեղվապահությունից մինչև ջերմոցների ու խանութների հիմնում։ Տիգրանուի Գուրգինյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը մասնակցել է Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի գլխավորությամբ դատախազությունում իրավապահ մարմինների մարզային ստորաբաժանումների ղեկավարների մարզի դատախազության դատախազների մասնակցությամբ անցկացված խորհրդակցությանը, որի ժամանակ քննարկվել են 2021 թվականի ընթացքում մարզում հանցավորության դեմ պայքարին մարզի դատախազության աշխատանքների արդյունքներին վերաբերող հարցեր։ Խորհրդակցությանը մասնակցել է նաև Արցախի Հանրապետության գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանը։ Շիրակի մարզի դատախազ Գուրգեն Գրիգորյանը զեկուցել է, որ 2021 թվականի ընթացքում մարզում արձանագրվել է հանցագործությունների 1324 դեպք, որը նախորդ տարվա համեմատ ավելի է 65-ով կամ 5.2%-ով։ Զուգահեռ 65%-ային կետով աճել է նաև հանցագործությունների բացահայտման ցուցանիշը, կազմելով 67.7%. 50%-ով նվազել են առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերը, ընդ որում այս բնույթի հանցագործությունների բացահայտման ցուցանիշն է ապես բարելավվել է 2020 թվականի 53.3%-ի դիմաց, կազմելով 77.8%. Մարզում արձանագրվել է սպանության 5 և սպանության փորձի 2 դեպք, որոնք բացահայտվել են, 16.9%-ով նվազել են ծանր հանցագործությունները, իսկ միջին ծանրության հանցագործություններն ավելացել են 8.5%-ով։ Գողության դեպքերը նվազել են 15.9%-ով, ընդ որում զգալիորեն 43.1%-ով նվազել են բնակարանային գողությունները։ Մարզի դատախազը դա պայմանավորել է այս բնույթի հանցագործությունների կանխարգելման ուղղությամբ դատախազության նախաձեռնությամբ, ոստիկանության և դիմերի հետ գործակցությամբ իրականացված զգալի աշխատանքներով։ Մարզի դատախազը դա պայմանավորել է այս բնույթի
բնույթի հանցագործությունների կանխարգելման ուղղությամբ, դատախազության նախաձեռնությամբ, ոստիկանության և տեղական ինքնակառավարման մարմինների հետ գործակցությամբ իրականացված զգալի աշխատանքներով։ Происходивших тогда событий – это хороший урок для нас и сегодня. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առավոտյան ժամը 5:50-ին ռուսաստանցիներին ուղված իր ուղերձում հայտարարել է, որ Դոնբասում հատուկ ռազմական գործողության մասին որոշում է կայացրել։ Հանգամանքները ստիպում են մեզնից վճռական և անհապաղ գործողություններ։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները դիմել են Ռուսաստանին օգնության խնդրանքով։ Դրա հետ կապված համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության 7-րդ մասի 51-րդ հոդվածի և ի կատարում են Դաշնային ժողովի կողմից վավերացված Դոնբասի ժողովրդական հանրապետության և Լուգանսկի ժողովրդական հանրապետության հետ բարեկամության և փոխօգնության մասին պայմանագրերի ես որոշում եմ կայացրել հատուկ ռազմական գործողություն անցկացնելու մասին, ասել է Պուտինը հեռուստաուղերձում։ Երկրի ղեկավարը նշել է, որ Ռուսաստանի պլաններում Ուկրաինայի օկուպացիայի հարցը չկա, սակայն Մոսկվան ձգտելու է նրա դեմիլիտարիզացիային։ Հատուկ գործողության նպատակը մարդկանց պաշտպանությունն է, որոնք 8 տարվա ընթացքում ենթարկվում են ծաղրուծանակի, ցեղասպանության Կիևի ռեժիմի կողմից։ Եվ դրա համար մենք ձգտելու ենք Ուկրաինայի դեմիլիտարիզացիային և դենացիֆիկացիային, ինչպես նաև դատարանին հանձնելու նրանց, որոնք իրականացրել են բազմաթիվ արյունալի հանցագործություններ խաղաղ բնակիչների նկատմամբ, այդ թվում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, ասել է Պուտինը։ Նրա խոսքով Ռուսաստանի բախումը Ուկրաինայում ազգայնական ուժերի հետ անխուսափելի է։ Դա միայն ժամանակի հարց է։ Նրանք պատրաստվում են և սպասում հարմար ժամի։ Հիմա էլ հավակնում են ունենալ միջուկային զենք։ Մենք թույլ չենք տա նրանց դա անել, ասել է Պուտինը։ Նա նաև հավելել է, որ Ռուսաստանը չի կարող իրեն անվտանգ զգալ, զարգանալ, գոյություն ունենալ Ուկրաինայից եկող մշտական սպառնալիքի տակ, նկատելով, որ անընդունելի է ՆԱՏՕ-ի կողմից Ուկրաինայի յուրացումը։ Ռուսաստանի քաղաքականության հիմքում ազատությունն է, այդ իրավունքը պետք է ունենան բոլորը, այդ թվում Ուկրաինայի բնակիչները, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Ընտրության ազատություն բոլորի համար, որ ինքնուրույն որոշեն իրենց և իրենց երեխաների ապագան։ Մենք կարևոր ենք համարում, որ այդ իրավունքից, ընտրելու իրավունքից կարողանան օգտվել Ուկրաինայում ապրող բոլոր ժողովուրդները, բոլորը, ով դա ուզում է, ասել է նա։ Պուտինը հիշեցրել է, որ ոչ ԽՍՀՄ ստեղծելիս, ոչ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ժամանակակից Ուկրաինայի կազմում գտնվող այս կամ այն տարածքում ապրող մարդկանց չեն հարցրել, թե ինչպես են իրենք ուզում կառուցել իրենց կյանքը։ Պուտինը դիմել է նաև ուկրաինացի զինվորականներին, նշելով, որ նրանք հավատարմության երդում են տվել ժողովրդին, ոչ թե հակաժողովրդական խունտային, որը թալանում է Ուկրաինան։ Հարգելի ընկերներ, ձեր հայրերը, պապերը և նախապապերը նրա համար չեն պայքարել նացիստների դեմ, պաշտպանելով մեր ընդհանուր հայրենիքը, որպեսզի այսօրվա նեոնացիստները զավթեն իշխանությունը Ուկրաինայում, ասել է նա։ Ռուսաստանի Դաշնության նախագահը կոչ է արել ուկրաինացի զինվորականներին չկատարել հանցավոր հրամաններ, անհապաղ վայր դնել զենքը և գնալ տուն։ Նա միաժամանակ ընդգծել է, որ Ուկրաինայի բանակի բոլոր զինծառայողները, որոնք կկատարեն այդ պահանջը, կկարողանան առանց խոչընդոտների լքել ռազմական գործողությունների գոտին և վերադառնալ տուն իրենց ընտանիքների մոտ։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը ճեղքել են պետական սահմանը Կիևի մարզի հատվածից, այս մասին հաղորդագրություն է տարածել Ուկրաինայի պետական սահմանապաշարայությունը։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ ռուսական տեխնիկան անցել է Վիլչա անցակետով, որի ընթացքում ուկրաինացի զինվորականները մարտ են վարել։ Բացի այդ, Ժիտոմիրի Ջոկատի սահմանապաշարայության Մլաչովկա բաժնի տեղակայման վայրից գրադից իրականացվել է հրետակոծություն։ Նշենք, որ սահմանապաշտորաբաժանումները կախված իրավիճակից կայվում են պահեստային դիրքերի վրա և գործում են Ուկրաինայի զինված ուժերի և ազգային գվարդիայի հետ փոխգործակցությամբ, նշված է հաղորդագրության մեջ։ Մինչ ուկրաինացիները պատրաստվում են իրենց դեմ Ռուսաստանի կողմից հնարավոր ռազմական գործողություններին, նախագահ Ջո Բայդենը անդրադարձավ ուկրաինական ճգնաժամին և դատապարտեց Ռուսաստանի նախագահ Պուտինին, շեշտելով, սա ուկրաինա-ռուսական ներխուժման սկիզբն էր։ Բայդենը հայտարարեց պատժամիջոցների առաջին փուլի սահմանման մասին, որոնք ուղղված են ռուսական երկու բանկերի և մի քանի օլիգարխների դեմ, ինչպես նաև ձեռնարկված այլ քայլերի։ Նա տեղեկացրեց, որ ամենահամապարփակ պատժամիջոցները կիրառում ռուսական սուվերեն պարտքի նկատմամբ, որը նշանակում է ըստ նախագահի, որ Ռուսաստանի կառավարությունն այլևս չի կարող ֆինանսավորել
որոն փնտրել արևմուտքում եւ չի կարող գործել ամերիկյան կամ եվրոպական շուկաներում։ Բայդենը ընդգծել է ՆԱՏՕ-ի դաշնակիցների միասնականությունը Ռուսաստանի ագրեսիայի հարցում։ Նա ասում է, որ ԱՄՆ-ը շատ սերտորեն աշխատում է գերմանացի առաջնորդների հետ, վստահ լինելու համար, որ Ռուսաստանից Գերմանիա հյուսիսային հոսք 2 զգազատարի շուրջ գործունեությունը եւս կանկառնի, կրկնելով Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի ավելի վաղ արված հայտարարությունը այն պատժամիջոցների մեջ ներառելու մասին։ Վաշինգտոնում Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբայի հետ հանդիպումից հետո պետքարտուղար Էնտոնի Բլինքենը լրագրողներին ասել է, որ այս շաբաթ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հնարավոր հանդիպումը տեղի չի ունենա։ Ըստ պետքարտուղարի, այժմ երբ ԱՄՆ-ը տեսնում է, որ ներխուժումը սկսվում է, Ռուսաստանը հստակորեն մերժել է դիվանագիտության միջոցով խնդրի կարգավորումը, որևէ իմաստ չունի շարունակել այդ հանդիպումը գտնում ենա։ Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավար Ջոզեֆ Բորելը նույնպես հայտարարել է Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների մասին, նշելով, որ դրանք մեծ վնաս կհասցնեն Մոսկվային։ Նա տեղեկացրեց Ռուսաստանի պետդումայի 351 պատգամավորի, ովքեր քվեարկել են միջազգային իրավունքի, տարածքային ամբողջականության և Ուկրաինայի ինքնիշխանության խախտման օգտին, պատժամիջոցների ցուցակում ներառելու մասին։ Ռուսաստանի խորհրդարանը թույլատրել է ավելի լայն ռուսական ռազմական գործողությունների իրականացում մարտի 2-ում, ուստի վերլուծաբանները Ամերիկայի ձայնի հետ զրույցում ասում են, որ կասկած չկա, որ սա կրիտիկական պահ է, և Պուտինը հայտարարել է Ուկրաինայում Փետրվարի 24-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, հայտնում է Հայաստանի Պաշտպանության նախարարությունը։ Այցի շրջանակում նախատեսված են հանդիպումներ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով ժամանել է Ղազախստանի Հանրապետություն։ Նուրսուլթանի միջազգային օդանավակայանում վարչապետին դիմավորել է Ղազախստանի փոխվարչապետ, առևտրի և ինտեգրման նախարար Երմեկ Իզատովը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նուրսուլթանում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Տեղի ունեցել միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստը, որին մասնակցել են նաև Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը, Բելարուսի վարչապետ Ռոման Գոլովչենկոն, Ղազախստանի վարչապետ Ալիխան Սմայլովը, Ղրղստանի վարչապետ Ակիլբեկ Ժապարովը և Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Միխայել Միասնիկովիչը։ Նիստում քննարկվել են Եվրասիական տարածքում տարբեր ոլորտ ներում ինտեգրացիոն մեխանիզմների զարգացմանը վերաբերող մի շարք հարցեր։ Մասնավորապես դրանք վերաբերել են արդյունաբերության ոլորտին, մաքսային գործընթացներին, տեղեկատվական համակարգերին, էլեկտրոնային առևտրի կազմակերպմանը, տրանսպորտային հաղորդակցությանն ու այլ թեմաների։ Փետրվարի 25-ին նախատեսված է Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստը։ Այսօր փետրվարի 24-ին Վիեննայում տեղի ունեցել Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Հայաստանի ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի և դեսպան Սերդար Քլչի հանդիպումը։ Հատուկ ներկայացուցիչները վերահաստատել են, որ բանակցությունների վերջնական նպատակը Հայաստանի ու Թուրքիայի միջև լիարժեք կարգավորումն է, ինչպես պայմանավորվել էին Մոսկվայում իրենց առաջին հանդիպման ընթացքում։ Նրանք մտքեր են փոխանակել այդ կապակցությամբ համատեղ հնարավոր կոնկրետ քայլեր ձեռնարկելու շուրջ և վերահաստատել իրենց համաձայնությունը գործընթացը շարունակելու առանց նախապայմանների։ Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանի հրամանագրով Արտակ Դավթյանն ազատվել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից։ Ինչպես հայտնում է Հայաստանի Պաշտպանության նախարարությունը, Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը շարունակելով սահմանային իրադրության վերաբերյալ պարբերական ապատեղեկատվությունների իր գործելաոճը, հայտարարում է, թե փետրվարի 23-ի երեկոյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հարավ-արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին ևս մեկ անգամ կոչ է անում զերծ մնալ սահմանային իրադրության վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններ տարածելուց։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։
Հայրենյաս պաշտպանի օրվա արդիվ կազմակերպված միջոցառում Արցախի Մայր Բուհում մեկնարկում է 1 րոպե լրությամբ։ Նպատակն այս ձևաչափով օրվա խորհուրդն իմաստավորելն է։ Հանդիպմանը ներկայ են պահեստազորի մայոր Նվեր Լազարյանը, պաշտպանության բանակի փոխգնդապետ Պարքև Մարտիրոսյանը, ժամկետային 5 զինծառայող, մարդիկ, որոնք մասնակցել են Արցախյան երրորդ պատերազմին եւ ոչ միայն։ Քննարկումների առանցքում հայրենիքն է, հայրենիքն ամուր պահելու համար 44 օր շարունակ մղած պատերազմը։ Մեր զինվորները, ժամկետային զինծառայողները ընդհանրապես չեն ընկճվել այդ ամենից եւ գիտակցում էին, որ պետքա ոչ մի քայլ հետ սկզբունքով անեն ամեն ինչ, որպեսզի մեր թիկունքում գտնվող մեր ժողովուրդը, մեր հասարակությունը ապրի, գոյատևի։ Հայրենյաց պաշտպան պետք է լինեն բոլորը, միշտ պատրաստ ցանկացած իրավիճակում սահմանին կանգնելու։ Ընդգծում եմ մանկավարժության և սպորտի ֆակուլտետի դեկան Շահեն Այդինյանն ու հավելում. Մենք այսօր մեր հողում ենք, որովհետև մեր ազգի դաստիրակության մեջ եղել է ու այսօր էլ կա հայրենյաց պաշտպանի դաստիրակությունը։ Իհարկե այսօր շատ է դժվար մեր իրավիճակ։ Արդյոք սա պայմանավորված չէ նաև, որ մենք ժամանակավոր խաղաղության մեջ բթացրինք մեր զգոնությունը, մեր պատրաստ լինելու մշտական պահանջը, մեր բանակին ամենօրյա ուշադրության մեջ պահելը, մեր պատերազմին բանակին օգնող նորմալ դիվանագիտություն ստեղծելը։ Հանդիպմանը ներկա ժամկետային զինծառայողները դժվարությամբ են խոսում 44 օրի արհավիրքի մասին։ Իրենք ներկաները ընդամենը մի քանի ամսվա ծառայողներ են, երբ սկսվեց պատերազմը։ Նոր էին սովորում զենքին տիրապետելու արվեստը, երբ մարտի մեջ մտան ճշնամու հետ։ Անկախ եղելությունից իրենց ոգին այսօր էլ մարտական է, խոստանում են, շարունակելու են անձնվիրաբար պաշտպանել իրենց վստահված սահմանը։ Իմացեք, որ մեր հայազգը ավելի ուժեղ կդառնա այն դեպքում, երբ ավելի միասնական լինենք, համախմբված լինենք, քանի որ համախմբված եւ միասնական բանակը հնարավոր չի ցնկի վերել, ոչ մի թշնամի էլ չի կարող հաղթել այն ազգին, ով ավելի միասնական կլինի։ Մենք հպարտ ենք, որ զինվորենք, հպարտ ենք, որ ծառայում ենք հայկական բանակում, ու այն ամենավերջի օրն է ծառայելու ենք ու ինչ արել ենք, եթե Աստված շնի նորից կրկնվի, երկրորդ անգամ ենք անելու։ Այն միտքը, որ մեզ սպասում են դրսում շատ-շատ մարդիկ, մեզ շատ ուժ, հպարտություն ու եռանդը տալի այդ ամեն ինչի միջով անցնել պատվով։ Փետրվարի 24-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 418220 դեպք, որից 396670-ը առողջացած, 8392-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 11557 բուժարու։ Մեկ օրում կատարվել է 4467 թեստավորում։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 764 նոր դեպք, ապաքինվել է 970 քաղաքացի, արձանագրվել մահվան 14 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.879.685-ի։ Փետրվարի 16-ի երեկոյան Էջմիածնում դանակահարություն էր եղել։ Կատարվածի վերաբերյալ բուժ հաստատությունից ոստիկանության Վաղարշապատի բաժինը հազանգեցին ժամը 22-ի սահմաններում։ Հաղորդման համաձայն ծակած կտրած վերքով 45-ամյա տղամարդու էին տեղափոխել հիվանդանոց։ Ահազանգին արագարձագանքած Վաղարշապատի քրեական հետախույզներն օպերատիվ միջոցառումներով նախ պարզեցին, թե դեպքը որտեղ է կատարվել, ապա պարզեցին կասկածվողի ինքնությունը։ Ըստ տվյալների, Էջմիածին քաղաքի Տերյան Թումանյան փողոցների Աջմերուկում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ դուժողին դանակահարել էր Էջմիածնի Կուրղինյան փողոցի 47-ամյա մի բնակիչ։ Նույն օրը կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին, նա տվել է խոստովանական բացատրություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Բնակարանային գողության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում փետրվարի 16-ին խուզարկություն է կատարվել Արագածոտնի մարզի Բյուրական գյուղի տներից մեկում եւ կից շինություններում։ Աշտարակի ոստիկաններն օպերատիվ տվյալներ էին ստացել, որ այդ տանը իրեղեն ապացույցներ կան։ Տեղեկությունները հավաստի էին։ Հյուրասենյակի պահարանից հայտնաբերվեց գործարանային արտադրության ատրճանակու խմիչք։ 30-ամյա տանտերը խոստովանեց, որ խմիչքը գողացել է դեռևս 4 տարի առաջ Անտառուտ համայնքի ամառանոցներում։
հարևաններից մեկից։ Հուզարկության պատշգամբի պահարանից էլ հայտնաբերվեց մոտ 14 գրամ մարիխուանա, ըստ տանտիրոջ թմրամիջոցն իրենն է։ Նույն քրեական գործի շրջանակներում աշտարակի ոստիկաններն ու քննիչները խուզարկություն են կատարել նաև մեկ այլ բյուրականցու 31-ամյա տղամարդու տանը։ Այստեղ հայտնաբերվել է մոտ 90 գրամ մարիխուանա։ Նշանակվել են փորձաքննություններ, քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծաղկաձորի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություններ, որոնք իրացրին հրազդանի գործընկերների հետ։ Փետրվարի 14-ի երեկոյան ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Ծաղկաձորի Գրիգոր Մագիստրոսի փողոցից ոստիկանության հրազդանի բաժին բերման ենթարկվեց Ծաղկաձորցի 32-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա գրպանից հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով 2 փաթեթ, նմանատիպ զանգվածով լցված 1 կաթուցիչ ու դանակ։ Հայտնել է, որ թմրամիջոցն իրենն է պահել անձնական օգտագործման համար։ Հայտնաբերվածը փաթեթավորվել և կնիքվել է փորձաքննության ուղարկվելու համար։ Հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 16-ին ոստիկանության Չարենցավանի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններ ստացան, որոնք նույն օրն էլ իրացրին։ Նրանք մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին Կոտայքի մարզի Ալափարծ գյուղի բնակիչ 42-ամյա մի տղամարդու։ Ըստ տեղեկությունների նրա օփելում թմրանյութ կար։ Հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում մեքենան խուզարկվեց։ Հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված 6 գրամից ավելի քաշով։ Տղամարդու խոսքով հայտնաբերված թմրամիջոց է։ Այն ուղարկվել է փորձաքննության, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Մարզական բարձագույն վարպետության դպրոցում են մարզումներն անցկացնում գեղարվեստական մարմնամարզության խմպիսաները։ Տարին մեկնարկեց Երևանում կայացած Ռոտենբերգի գավաթի միջազգային մրցաշարով, որտեղ հաջող քննություն անձնեցին Շիրակի մարզի հավաքականի անդամները։ Ինգա Գրիգորյանը բոլոր 3 գործիքների վարժություններում կագնեց հաղթողի պատվանդանին։ Մերի Մկրտչյանը դարձավ կրկնակի չեմպիոնուհի և ստացավ նաև 1 արծաթե մեդալ։ Ինգան ու Մերին հանդես եկան կրտսեր սպորտի վարպետի ծրագրով։ Կրկնակի չեմպիոն եմ Ռոտենբերգի գավաթում և պատրաստվում եմ Իրինակ Ձերոգինայի գավաթին, իսկ հետո նույնիսկ պատրաստվում եմ Եվրոպայի առաջնությանը, հուսով եմ առանց մետալ չեմ վերադառնա։ Սպորտի վարպետի ծրագրով նաև հանդես եկան մեր մարզուհիները և նորից ստացան մրցանակներ։ Կատյա Գրիգորյանը դարձավ կրկնակի արծաթե մեդալակիշ, 1 մրցաձևում էլ կագնեց պատվարտակի 3-րդ աստիճանին։ Նաստյա Հարությունյանն արժանացավ 1 արծաթե և 2 բրոնզե մեդալի։ Իսկ Գոհար Հովանիսյանն իր անվան դիմաց գրանցեց 1 արծաթե մրցանակ։ Արդյունքներից գոհ է Շիրակի մարզի գեղարվեստական մարմնամարզության հավաքականի հավաք մարզիչ Անուշ Սիմոնյանը։ Ավանդական մեր մրցումն է մարտի ամսին Ձիրուգինայի գավաթը, Ալբինա Ձիրուգինայի 90-ամյակին հոբելյանական նորից նշանակված է այդ մրցումը, ուղղակի քաղաքական վիճակը այնպիսին է, որ հնարավոր է հետաձգվի այդ մրցումները, բայց մենք մասնակից ենք։ Գյումրու մարզական բարձագույն վարպետության դպրոցից կմասնակցեն կրտսեր սպորտի վարպետներ Ինգա Գրիգորյանը, որը երակի չեմպիոն է ներկայումս, և Մերի Մկրտչյանը, որը կրկնակի չեմպիոն և 1 արծաթե մեդալ ունի այս տարվա մեջ։ Եվ նաև սպասվում է Իսրայելում հունիս ամսին Եվրոպայի առաջնություն, պատանեկան, և այդ 2 մարզուհիները իրենք թեկնածու են մասնակցելու այդ մրցմանը։ Մարզիչ Ասյա Սիմոնյանի ծրագրերն այլ են։ Նա տվյալ մարզաձևի միջազգային կարգի միակ մրցավարն է մեր մարզում և պատրաստվում է բարձրացնել իր որակավորումը նոր քննությունների միջոցով։ Նոր օլիմպիական ցիկլը մեկնարկել է արդեն և գեղարվեստական մարմնամարզության մեջ տեղի ունեցել կանոնների հերթական փոփոխությունները, և որպես միջազգային կարգի մրցավար պետք է հանձնեմ վերավորակավորման քննությունը, որը կլինի առաջիկայում մարտի 2-ին և մարտի 7-ին, ինչպես անհատական, այնպես էլ խմբակային ձևերի համար։ Անկախային հանգամանքից մեր աղջիկները կմասնակցեն Կիևում կայանալիք Ձերյուգինայի գավաթի խաղարկությանը, թե ոչ, կիսամյակի գլխավոր իրադարձությունը հանդիսանում է Եվրոպայի առաջնությունը, ուստի յուրաքանչյուր մարզումային օրնացնում է հագեցված ու նպատակային։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։